զինված մահապարտի, որ լավ հասկանում են, լավ, լինելով ես ինֆիդային ասեմ, լավ հասկանում են, որ եթե ինքը այդ աթոռը կորցնի, ինքը կորցնելը նաև իր կյանքը, իր առազատների կյանքը և իր ամբողջ էշալոնի մեծ մասի կյանքը, որովհետև ակնհայտ է, որ նրանք լավ վճարված են Ադրբեջանից, ես չեմ վախենում դա ասեմ, թող մի քրեական գործել ավելացնի որ ես, ասեմ ուրեմն շատ պարզ ու շատ բացարձակ, նա չի հանձնվելու քաղաքացիական պայքար փողոցում դիարք մոռացել, նա քաղաքացիական պայքարին ուշադրություն չի դարձնելու, նա անոն աթոռի պատրաստ է լինելու եւ Երևանը տալ, եւ Սյունիքը տալ, եւ Տաուշը տալ, նա կտա ամեն ինչ բացի իր աթոռից, քանի որ այդ աթոռը գրավականն է իր կյանքի։ Այնպես որ փողոցային հիմա մեր պայքարի իհարկե դուրս են գալու, իհարկե անընդհատ ասում ենք, անընդհատ խոսում ենք, բայց խոսելով դիարք ոչինչ չի փոխվելու։ Հիմա հարցս այսպիսինն է, պարոն Շարմազանովին, ինչ ենք անելու, քանի որ իշխանությունը ձեր կուսակցությունից է բռնազավթվել, ու այդ ժամանակ իհարկե քաղաքացիական պատերազմի գնահատ չենք կարող, քանի որ դրանից կարետավորվի թուրքը, նոյեմբերի 9-ին այս թուրքը, ներսի թուրքը, ինքը թուրք է, բայց այդ ասում են, որտեղ ոչ միայն թուրք է, ինքը Ադրբեջանի ազգային հերոսն է, որտեղ ոչ մի Ադրբեջանի ղեկավար Ադրբեջանի համար այսքան լավ բաներ չի արել, ինչքան որ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա ես մի հատ շատ պարզ բան եմ հարցնում, ինչ ենք անելու, նոյեմբերի 9-ին նա ստորագրելու է, մենք եթե կորցնենք Սյունիքն ու Արցախը տապանաքար կդնենք հայոց աշխարհի վրա, դա ասել է դեռևս կիսագրագետ Մխիթար Սպարապետը, որը հայրենասեր էր եւ լավ հասկանում էր դա այդ ամենը, ինչ ենք անելու, քանի որ որպես իրավաբանորեն նրան ձերբակալել չի հաջողվելու, նրան պաշտպանում են ազգային անվտանգությունը, որոնք հենց իրանք են ներկայացնում ազգային վտանգը, եւ նրան պաշտպանում են միաժամանակ հիմա բոլոր ուժային կառույցները։ Ուժային կառույցների դեմ դուրս գալ նշանակում է քաղաքացիական պատերազմ, սանձարձակին մենք բանակ կարելի է ասել, թող ինձ ներեն իմ մարտական ընկերներ, համարյա չունենք, եւ իհարկե կունենանք շատ արագ, ես համոզված եմ, 500 մահապարտ հաստատ կունենանք ու թուրքը հաստատ նորից կպարտվի, ես դրա մեջ համոզված եմ, ինչ ենք անելու, եւ երկրորդ հարցս, ինչի համար է սովետական քարտեզներով որոշվում մեր սահման, մեր արյամ, իմ արյամ, 15 տարեկան եմ եղել, որ մտել եմ Մարտադաշտ, իմ արյամ կերտած գծած սահմանը, ինչի համար են այսօր խորհրդային քարտեզով որոշում։ Շնորհակալություն դիմանալ պարոն Շարմազանովին։ Նա երկրորդ հարցից ես բազմիցս նշել եմ, որ ինձ համար ընդունելի չէ գլխավոր շտաբի այն 75-76 թվականի քարտեզներով սահմանազատում իրականացնելը, մի քանի պատճառ կա, պատճառ համար մեկ, այսօրվա Ադրբեջանը չի հանդիսանում խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ, ավելին այսօրվա Ադրբեջանը հանդիսանում է 18-20 թվականի Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության նույնն է հուսահատական Ադրբեջանի իրավահաջորդը, որը միջազգային հանրության կողմից ճանաչված չի եղել, 20 թվականի դեկտեմբերի 1-ի ազգային լիգայի, որ այսօր մակնա միացալասի կազմակերպությունը այն ժամանակ ազգերի լիգան էր, որը Ադրբեջան պետության սահմանները չի ճանաչում, ավելի նշում է, որ Ադրբեջանը դա պետություն է, որը առաջացել է առաջին անգամ ԱԳՄ-ն ամբողջ պետությունը, որը պարսկական գավառներից մեկի անվանումն է, և Ադրբեջան անվանումը կապ չունի այն աշխարհագրական տարածքի հետ, որը այսօր այդ պետությունը ունի։ Սա մեկ, երկրորդը, Հայաստանում է շատ կան ճակատագրողներ, ովքեր խոսում են խորհրդային քարտեզների մասին, մեզ 75-76, ադ եթե այդպես մտածենք, եթե տենց թույլ տվեք ավարտեմ, էլի, եթե տենց հալա զուգի տակ ընդունենք 75 թվականի քարտեզները կամ 76, կամ ինչպես այստեղ ինչպես 78 թվականների, այն ժամանակ նույն ղրիմն է խորհրդային Ուկրաինայի մասին, ոչ թե խորհրդային Ռուսաստանի։ Այսինքն, բայց որպես մենք կարողանանք մեր ազգային պետական շահը պաշտպանենք, մենք պետք է ունենանք ազգային իշխանություն։ Այսօր ես վերջերս մի ռուս գործընկերների գործընկերոջ հետ հանդիպում էի, և փորձում էի հասկանալ բանակցությունները ինչ ֆորմատով են գնում,
Parza, Hayastan, Azerbaijan, ես հասկացա, որ Հայաստանի շահը պաշտպանում չկա. Սա երևացավ նաև եւ ասեցին, եւ հոկտեմբերի 12-ին, եւ 19-ին, եւ նոյեմբերի 9-ին, եւ հունվարի 11-ին, ինչու՞ է հունվարի 11-ից առաջ իրանք ինչ են ասել։ Ինք ասում են, որ գնում է եւ թիմը քննի գերիների վերադարձնել։ Բայց հունվարի 11-ին ինքը ստորագրեց մի փաստաթղթի տակ, հայտարարության տակ, որտեղ գերիների մասին որևէ խոսք չկա։ Չի կարող, նաև հոկեբանորեն Ճշտամու կողմից բազմիցս պարտված, այլ բաներ չեմ ասում, էլի։ Ազնվորությունը ինքը Հայաստանի շահը պաշտպանել։ Այս մարդը, այս իշխանությունը ի վիճակի չի Հայաստանի շահը պաշտպանել։ Կամ Հայաստանի շահը մենք մի ձև ենք հասկանում, իրանք այլ ձև են հասկանում։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է իմ կարծիքին, ես միշտ հրապարակային ինչ մտածում դա ասել եմ։ Ես գտնում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը այն իրավիճակում չէ, որ ա դեմարկացիա դելիմիտացիա իրականացնի, խաղաղության պայմանագիր կընկնի, մի հատ էլ Թուրքիայի հետ հարաբերություն սահմանի։ Նախ ասեմ, Թուրքիան այլևս ես ոնց հասկանում եմ, պետք չի Հայաստանի հետ սահմանի բացում, ասեմ ինչու։ Իրանք արդեն ունեն Իրդի Նախիջևան երկարգից ունեցա, չէ, երկարգից են ուզում կառուցել, նաև հետո։ Դե խոսք չի գրում կարս Գյումրի երկարգեցի մասին, ոսկե արդեն ավելի շատ թուրքական մամուլում գրում է Իրդիր Նախիջևան, Նախիջևանը Սյունիքով, մտնես ապատրուկիզմից ռագիրն է։ Երբ որ մենք տարիներ շարունակ ասում ենք, որ Էրդողան ու Ալիևը մեկը մյուսին կոլորացնելով խոսում են պատրուկիզմից ռագիրի մասին, կային դատարկագլուխներ, որ ասում են, որ պատրուկիզմը դա անցյալում է մնացել, մարդիկ էլ կային, որոնք այս իշխանության շրջանակներից մեզ համոզում են, որ Թուրքիան հնարավոր պատերազմի դեպքում չի կարող խաղալ, բայց մենք տեսանք ինչ եղավ։ Ինչ վերաբերում է ինչ է լինելու կամ ինչ անել, հա։ Գերդիշեսն է, չէ՞, ճիշտ է։ Հա, հիմա ինչ անել բոլորս գիտենք։ Հեռացնել այս իշխանությունը, այ ինչպես անել։ Դներեք դատակությունը մեծը միգուցե բոլորը գիտեք, նախկինում էլ հիմա էլ ես բոլոր հարցերի պատասխաններ ունեմ։ Անկեղծ եմ ասում, եթե հարցերի պատասխաններ ունենայի, ես ինքս ցեզ կիսված կնեի։ Բայց մի բան կա, ինչ չանել, չհուսահատվի։ Ինչ չանել, չկոտրվել, ինչ չանել, չվախենալ, ինչ չանել, չդադարել խոսել։ Գիտեք, հասկանում եմ, որ ասում եք, դե խոսում ենք, բայց մի կոնֆերանսիա բայց չանենք։ Խոսենք, ես քաղաքական գործիչ եմ, ես չապայևը չեմ, էլի որ սուրհանեմ մարդկանց վիզա դա։ Ես քաղաքական գործիչ եմ։ Ես իզ երբեք ոմանց նման ոչ Մարշալ Ժուկովի, ոչ էլ Մարշալ Ռակասուսկուտեղը չեմ դրել, վերջում գնացել կապիտուլյացիա ստորագրել։ Ես քաղաքական գործիչ եմ, իմ ձենքը իմ բանականությունն է, իմ խոսքն է, իմ համոզմունքն է, փորձում ենք աշխատել։ Մի բան կարող եմ ասել, որ այս մարդու մնալը ամենով ինքը տարելու է Հայաստանի հանդունդի։ Շնորհակալություն համեցեքին։ Ես ուզեի ավելացնել մի բան, հարցի, իհարկե շատ ճիշտ հարց է, ուզականությունը հասկանալի էր, որոնս ենք այդ վիճակում իրականում, կորուստը շատ ծանր է, բայց մենք կապահովում ենք իր ֆիզիկական անվտանգությունը, եթե ինքը վախենում է իշխանությունը կորստելուց ֆիզիկական, գերաշխավոր ենք, որ չեն լինի խոշտանգումներ, չեն լինի որևէ բռնություններ, կապահովենք իր ասած հարմար պայմանները ազգային անվտանգության ծառայության ներկուսարանում, ինչպես դա տեղի ունեցավ Մայերի Ունայնյանի երկուսների հետ, երբ որ իրենք հանդունեցին բանակցություններ վարեցին, երաշխիքներ տվեցին, չէ, ամբողջ գիշեր բանակցում են, վախենում էին, որ իրենց կարող այսպես սամասուտ, այս համում ենք բանակցություն լինի, դա կարելի է անել, այնպես որ դու շատ չվախենել կյանքի համար, մենք կարող ենք երաշխավորել կյանքի համար։